Ողջույն բարեկամներ, նոր վերադարձա Աժուբի երթ հանրահավաքից, անշուտ սկզբից հանրահավաքն էր, հետո երթ, մի քիչ է շուտ վերադարձա, որ հասցնեմ նախապատրաստել այս հաղորդումը, որ դու կդիտեք, ինչպես միշտ նույն ժամին Երևանում առավոտյան ժամը 8-ին, թողնել են ինձ Գերմանիայում ապրող իմ ընկերները, որոնք դիտում են առավոտյան ժամը 6-ին և Նյու Յորքում երեկոյան ժամը 12-ին։ Ամեն դեպքում ես հավատալիմ կմնամ մեր գրաֆիկին։ Պետք է ասեմ, որ հոյակապ և հանրահավաքեր և երթ շատ ոգևորիչ։ Ոգևորիչ այն իմաստով, որ բոլոր անցողները, կողքից դիտողները, կարծես մասնակիցը լինեին այդ երթի։ Ես այդ տպավորությունը չունեմ, թե ժողովուրդն անտարբեր է, ժողովուրդը սրճաններում ռեակցիա չի տալի բոլորովին։ Ես նկարելով քայլում եմ եւ արջևից եւ մայթերից, եւ ես զգում էի այդ մարդկանց ռեպլիկները, լսում էի, հա, իրենց քարացած այդ ուշադրությունը երթի վերաբերյալ։ Հոգով սրտով բոլորը կարծես մասնակից էին։ Իմ տպավորությունը երբեք չի խափում, որովհետև գիտեք, որ ես կարողանում եմ կարդալ մարդկանց դեմքը, միմիկաները, հա, եւ իմ տպավորությունը երբեք չի խափել։ Հայաստանում ժողովուրդը пассив չի, Հայաստանում ժողովուրդը անտարբեր չի, ուղղակի ունի մասնակցության տարբեր ձև։ Հա, մեկը ուղղակի քեզ սրտակիցը քո հետ է, բայց ասենք դեռ չի անցել են հոգեբանական շեմը, որ ինքը գա կանոնի ազատության հրապարակում, բայց ես վստահ եմ այդ օրն էլ է գալու։ Այդ օրն էլ է գալու, որտեղ այդպիսի երևույթ մենք ականատես եղանք 2018 թվականին։ Ինչևէ, եւ ես միտինգները համընկնում եմ աշխարհակարգական մեծ փոփոխությունների հետ։ Ես վստահ եմ, որ ԺԲ ղեկավարները հենց դա էլ հաշվարկել են, հենց դրա համար էլ հիմա անում են։ Մասնավորապես Ֆրանսիան ուղարկեց հումանիտար բեռ Արցախ եւ այն կանգնացեց սահմանի վրա։ Ես մի քանի օր առաջ իմ ելույթներից մեկի ժամանակ ասացի, վստահ եմ, որ Ադրբեջանը չի թողնելու ներս այդ բեռները, որովհետեւ իր նպատակը դա չի։ Բայց այն, որ Ռուսաստանը կմեղադրի Ֆրանսիային բեռներ տեղափոխելու մեջ, ես դա մասին չէի մտածել։ Ասում եք, ես էլ ունեմ թերություններ։ Ես չէի պատկերացնում, որ Ռուսաստանը պատրաստ է այդքան մեր կանալ եւ այդքան բացահայտ խոսել իր համացեղասպան լինելու մասին։ Բայց մի կողմից դրամաբանական է, որովհետեւ կորցնելու այլևս ոչինչ չունի։ Արդեն նահանջի տեղ չունի։ Եթե չխոսա, նշանակում է ֆրանսական բեռները ասում են Արցախ։ Բայց չէ՞ որ իսկ նպատակը Արցախը սովամահ անելը եւ Ադրբեջանին հանձնելն է։ Դե ինչի դիմաց դա եկան չի։ Կոնկրետ ինձ դամար երբևէ եկան չի եղել, ինչի դիմաց է դա հանձնում։ Մենք գիտենք, որ Հայաստանը Արցախը երբ դարձած մենք միշտ եղել ենք այն մանրադրամը, որով ինքը վճարել է Թուրքիային, Ադրբեջանին, լոյալության դիմաց, գուցե օգնության դիմաց, դա եկան չի։ Սիրիայի դիմաց, թե Լիբիայի դիմաց, եկան չի։ Բայց մենք միշտ եղել ենք վճարման միջոց Ռուսաստանի համար Թուրքիային։ Եվ ոչ ավել, ոչ պակաս, իրենց ԱԳՆ խոսնակ Վալիա Զախարովան հայտարարեց, որ Ֆրանսիան իրավունք չուներ չհամաձայնեցնել այդ բեռների ուղարկումը Ադրբեջանի հետ, որ ինքը եթե ուզում է միջնորդ հանդիսանա, պետք է բոլոր գործողությունները համաձայնեցնի Ադրբեջանի հետ։ Այսինքն ասելով, որ Ռուսաստանը ոչ միայն չի բացելու սահմանը, այլև ամեն ինչ անելու է, որ ոչ ոք չկարողանա սնունդ հասցնել սովի եզին կանգնած Արցախում։ Իմ համար սա վաղուց պարզ իրականություն էր։ Ես ցավում եմ, որ պետք է Արցախի մեր ընկերները եւ Հայաստանում շատերը ես ամեն ինչի միջով անցնեին, գային հասնեին այսօրվան, որ ես պարզ ճշմարտությունը տեսնեին, ու ես վստահ չեմ, որ տեսնելուց, կարդալուց, լսելուց հետո արդյոք նույն մարդիկ կհասկանան, որ այն, որ մենք պնդել ենք, որ ռուսը նույն կատեգորիայի, նույն կարգի թշնամի է մեզ, ինչպես թուրքը։ Եվ այդ բանալին է, հենց այդտեղ է թաղված։ Եվ որ դու չես կարող քո անվտանգությունը վստահել քո թշնամուն, ինչը մենք արել ենք, տասնամյակներ, մենք չէ, մեր փոխադեն դա որոշել են։ Իմ դերոս որոշողները, Արցախի իշխանությունները երեք հավաքվել էին եւ շատ վատ դրամատություն ունեին բոլորը, Պակոս Սահակյանից սկսած, մինչև Արայք Հարությունյան, մինչև Դավիթ Բաբայան, մի խոսքով բոլոր ամբողջ 5-րդ շարասյունը,
ամբողջը դավաճանելի գույտ է, որ Արցախին այս վիճակին են բերել, հավաքել են, հավաքվել են եւ եկել են այն եզրակացության, որ այս ֆոնս պատահեց, որ ռուսը ասես դու մեզ այլևս պետք չես։ Ես թվում էր, թե իրենք ռուսներին պետք է։ Պատկերացնում եք հիմալության աստիճանը։ Պատկերացնում եք քաղաքականապես ինչ կարգի տգետ պետք է լինել եւ որպես մարդ ինչ կարգի ստոր, որ այսքան դավաճանություններից կազմակերպված կոտորածից հետո իրենք մտածեն, որ իրենք ռուսներին պետք են եւ որպեսզի իրենք շարունակեն իշխանության մնալ, պետք է կատարեն ռուսների բոլոր ցանկությունները ու հրանգները, որ ներկայացված է իրենց։ Եվ կատարելուց հետո պետք է հայտնաբերեին, որ իրենք այլևս ռուսներին պետք չեն, եւ ռուսները ասում են՝ «Մեզ դուք պետք չէ, ինտեգրվեք Ադրբեջանին»։ Իսկ Ադրբեջանին ինտեգրվել դա նշանակում է նրանց ֆիզիկական գոյության վերջ։ Ֆիզիկական գոյության, ոչ միայն Արցախի մեջ ժողովրդի, այլև իրենց։ Քանի որ իրենք խորապես թքած ունեն Արցախի ժողովրդի վրա, հակառակ դեպքում պատերազմը չէին կազմակերպի, չէին դավաճանի, ժողովրդին դիտավորյալ չէին կոտորի, որպեսզի մնան իշխանության և իրականացնեն Լավրովյան ծրագիրը պլյուս բոնուսներով Հադրութ ու Շուշին գումարած։ Նրանք չէին մտածում, որ այս ամենի ծառայության դիմաց Ռուսաստան ամենի ստանալուց հետո պետք է ասի՝ «Մնաք բարով, տականքներ, դուք այսօրվանից Ադրբեջանի քաղաքացիներ եք»։ Ես ուրախ եմ, որ իրանք հասկանում են, որ իրանք այլևս ոչինչ չարժեն, եւ իրանք ֆիզիկական գոնե գոյության միակ երաշխավորը կարող է լինել օտար, այս պարագայում գուցե նաեւ ֆրանսիական զինված ուժերը, որոնք կտեղակայվեն Բերձորի Միջանցքում եւ Արցախում։ Իրանք հասկանում են, որ այլ ընտրանք չկա, այլ ընտրանքը ինտեգրվելն է։ Ինտեգրվելն է, իսկ Արցախի ժողովուրդը արդեն ասել է ոչ։ Արցախի ժողովուրդն ասել է, այդ ալյունը իմ, այդ ալյունը, որ ուզում են բերեն, իմ երեխայի ալյունով աշխարհված։ Մենք դա չենք ուտելու։ Արցախցին կարող է միամիտ, Արցախցին կարող է հավատում այն իշխանություններին, բայց Արցախցին ուրացող իր զավակի դիակի վրա պալող մարդ չի։ Նա հավատարիմ է իր զավակին, իր սկզբունքներին, դիմացկուն է, եթե այսքան դիմացել է, ու նա իր խոսն ասեց, ասեց ոչ, կմեռնեմ, բայց իմ զավակի ալյունով շաղաղած ալյունը ես չեմ ուտի։ Սա մեծագույն հարված էր ռուսական ագենտուրային եւ Ռուսաստանին, որ իրենք չկարողացան այդ աղդամով, ակնայով իրենց ուզած պրոցեսներն անել, հա, մատակարարում է, ինտեգրումը։ Ավելին ասեմ, Արցախցին փագեց այսօր ռուսական օկուպացիոն զորքերի սնունդի մատակարարումը, որը կատարվում էր ակնայով։ Պատկերացնում եք, ադրբեջանցիները կերակրում են ռուսական օկուպացիոն զորքերին Արցախում։ Հետաքրքիր է, չէ՞, ստացվում։ Եվ արցախցիները կարողացել են այսօր փակել այն բեռնատարների ճանապարհները, որոնք ակնայից, ակնամից սնունդ են մատակարարում ռուսական օկուպացիոն ուժերին։ Այո, եթե մենք սոված ենք, դուք էլ մեր հետ սոված մնացեք։ Ոչ ոք չէր կարող պատկերացնել, որ կգա այն օրը, որ Արցախում կբացասվի Ֆրանսիայի դրոշը, այսինքն այլ երկրի դրոշը, քան ռուսականն է, և որ Արցախցին կփակի ռուսական օկուպացիոն զորքերի համասնունդ մատակարարող բեռնատարների ճանապարհը։ Մենք գտնվում ենք հիրավի պատմական մեծ տեղաշարժերի փուլում, մեծ, ես կասեի մեծագույն։ Գուցե այս հստակ դիրքորոշումից հետո սկսի հայկական ճակատագրի անիվի վեկտորի փոփոխությունը։ Վեկտորի փոփոխություն, մենք գնում ենք դեպի բացասական այսօր, առայսօր։ Գուցե սայնս դուք սկսեն գնալ դրական, որովհետև մեր կողնորոշումից, մեր եզակացություններից, մեր դիրքորոշումից կախված է, թե մենք որտեղ կհայտնվենք՝ հյուսիս, թե հարավ, արևմուտք, թե արևելք։ Երբ մենք հասկանանք, որ այսպես կոչված հյուսիսը մեզ ոչ միայն բարեկամ չի, այլ նույնքան թշնամի, ինչքան թուրքերը, եւ կբարձրացնենք, այո, Ֆրանսիայի, այո, կարող է վաղը լինի Հունաստանի օգնության, այո, կարող է լինի վաղը Ամերիկայի Միացյալ Նահանգների օգնության, թեկուզ Իրանի Իսլամական Հանրապետության օգնության, ցանկացած օտար երկրի դրոշ կամ ուղերձ խնդրել օգնության համար,
բացի Ռուսաստանից, այն օրվանից սկսի մեր վեկտորը ճիշտ ուղղությամբ աշխատել, որովհետև փաստը ցույց է տալի, որ գոնե 200 տարի մենք այս վեկտորի տուժածն ենք, ցեղասպանություն ցեղասպանության վրա, կորուստներ կորուստի վրա, վերջը մենք փոքրացել դարձել ենք մի փոքր մի պետություն, որտեղ այնքան ասել ենք բաժանված, որ երբևէ մեր ազգը այսքան բաղկված չի եղել։ Հենց նույն կենտրոնի ջանքերի շնորհիվ, նույն կենտրոնի կործանար գործունեության արդյունքում, նույն Մոսկվա կոչվածի։ Եվ կարծում եմ, եթե այն օրը, որ բացի դրոշ բարձրացնելուց, այլ երկրի զինված ուժեր մտան տարածաշրջան, այդ օրվանից կարելի է համարել հայկական ճակատագրի նոր փուլի սկիզբ, իրավի նոր փուլի, ասեմ նաև ինչու, մասնավորապես վերցնենք Ֆրանսիան, իդեպ հումանիտար Բերները Ֆրանսիայից ուղեկցել էր այստեղ Ֆրանսիայի Փարիզի քաղաքապետը, պատկերացնում եք Փարիզի քաղաքապետը իր գործերը թողած հումանիտար բերեբերում Արցախ, Փարիզի, պատկերացնում եք մեծությունը, Փարիզը մի Երևանի չափ, Հայաստանի չափ բնակչություն եւ ավել մեծ, եւ բնակչությունով ավել եւ տարածքով, Փարիզի քաղաքապետը բերում է հումանիտար բեր Հայաստանի համար, եւ Երևանի քաղաքապետը, քաղաքապետի թեկնածուն, որը նաեւ փոխքաղաքապետը, ասում է ինձ Արցախից հարցեր մի տվեք, եւ որ Փարիզի քաղաքապետը Արցախի համար վերաբերել է ու հիմա գտնվում է Գորիսում, հասկանում եք տարբերությունը։ Ինչով է կարևոր, որ ֆրանսիական բերները հասնեն մեր արցախցի բարեկամներին, ոչ միայն քաղաքական իմաստով, հա, որ այնտեղ Ռուսաստանից բացի այլ խաղացողը լուրջ մտնում տարածաշրջան, այլև ստաբիլության իմաստով, անվտանգության իմաստով, որ դա լինելով ոչ թե մեկ անգամվա ակցիա, այլ մշտական, որը նշանակում է արդեն ճանապարհի ազատագրում, ճանապարհի ազատագրում, որը շատ կարևոր է, որովհետև երբ որ որոշ հայրենասերներ, ասեմ, հա, չեմ ուզում իրենց վիրավորեմ, որ այս ամեն ինչը դիտարկում էին որպես հումանիտար սնունդ հասնելու պրոցես, առանց հաշվի առնելու անվտանգությունը, ապա այսօրվա հնչած հայտարարություններից հետո, երբ որ Փարիզի քաղաքապետը կոչի անում ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում անպայման բանաձև ընդունել Ադրբեջանի դեմ, որը կարող է նշանակել նաև խաղապահների տեղադրում, ես չգիտեմ ինչ, կարող է սանկցիաներ կիրառվեն, կարող է խաղապահների տեղակայման որոշում կայացվի, կարող է ոչինչ չլինի, բայց ես չեմ կարծում, որ Փարիզի քաղաքապետը հասել է այստեղ, որ ոչինչ չլինի, չէ՞ որ կարող էին ասենք Բեռները գալ ինչ-որ հումանիտար, այլ կազմակերպության բանով, ուղեկցության, չէ՞, կարող էին, չէ՞, ասենք Փարիզը այնքան ներդրություն, Ֆրանսիան այնքան կազմակերպություններ ունի, հումանիտար, կրոնական, կարող էր մի ինչ-որ կրոնական կազմակերպության միջոցով դարձել, բայց ոչ ավել, ոչ պակաս Փարիզի քաղաքապետն է եկել, որը միանգամից դիմում է Մակրոնին, ասում է անպայման, անհապաղ բանաձև ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում։ Ես կարծում եմ, որ սա շատ հաշվարկված հստակ քայլ է, որ սա անպայման քաղաքական հետևանքներ ունենա։ Դե դուք պատկերացեք, այն պահից, երբ որ ֆրանսիական օգնությունը սկսեց պարբերաբար հասնել Արցախ, այդ պահից ռուսական բոլոր հորինած լեգենդները այն մասին, որ Հայաստանը ոչ մեկին պետք չի, միակ երկիրը, որ կարող է գուցե հետաքրքրի Հայաստանը, դա Ռուսաստանն է, հա, գիտեք, չէ, այդ բանը, որ մեզ պատմում են, Հայաստանը ոչ մեկին պետք չի, մեզանով ոչ մեկ հետաքրքրված չի, այստեղ հարցնուցողը միայն բացառապես Ռուսաստանն է ու վերջ, եւ այլն, եւ այլն, միանգամից փլվում է նաեւ այդ միֆը, այդ միֆը միանգամից ուժեղանում են այն ուժերը, որոնք վստահեցրել են, որ մեր ապագան արևմուտք է դա, հա, մասնավորապես ազգային ժողովրդավարական բևեռը։ Ես կարող եմ ասել նաև համեմատաբար սակավաթիվ քանակը, չնայած ես բավականին տպավորված եմ հանրահավաքով, էլ չեմ ասում երթի մասին, շատ տպավորված եմ, բայց ես երաշխավորում եմ ձեզ, այն պահից երբ որ ֆրանսական բերները հասան Արցախ, եւ հայ ժողովուրդը հասկացա, որ արևմուտքը, այսպես կոչված Ֆրանսիան, դա ուղղակի խոսքեր չեն,
Այդ ռեալ գործողությունները եւ նրանք կարողացան իրենց խոստացածը իրականացնել, տեսնե դեր եմ թողում, ասում եմ, եթե կարողացան։ Այն պահից, երբ դա իրականացավ, Հայաստանում եւ Արցախում պատկերացումները ինչ է նշանակում իրենց արևմուտք, միանգամից փոխում են եւ դրանից հետո ռուսական ագենտուրան շատ բարդ վիճակի դեմ է կանգնել առաջականներին, որ էլ ինչ պետք է անի, որ ինքը ապացուցի, չէ, չէ, այն որ Բեռլինը հասել են, դա արևմուտքի հետ կապ չունի, որ արդեն Արցախի ժողովրդի անվտանգությանը ոչինչ չի սպառում, դա արևմուտքը չի, ընդհանրապես էս էլի ռուսնա, հա, շատ ծանր վիճակում են հայտնվելու, անպայման ասելի կունենան, կգտնեն իրանք, արդյոք դա չի, բայց արդեն հիմնավորումներից զուրկ փաստակներ եւ այն ուժը, մասնավորապես ԱԺԲ-ը, որը թիրախավորել է, միշտ պնդել է, որ մեզ օգնության գալու է արևմուտքը, եթե մենք քաղաքական որոշում կայացնենք, քաղաքական որոշում կայացնենք, որ մենք դիմում ենք արևմտյան երկրների օգնությանը, հա, որ մենք մեզ օգնենք դուրս գանք այս վիճակից, որովհետև միայնակ մենք անկարող ենք դուրս գալու, որ այդ հաշվարկները ճիշտ են, եւ հաջորդ հանրահավաքներին, հաջորդ երթերին արդեն այս կառույցի աջակիցների եւ այդ մասնակիցների թիվը անհամեմատ մեծալինելու, որովհետեւ փաստը ցույց է տալի, այո, որ հաշվարկները ճիշտ էին, այո, որ ԱԺԲ-ն ճիշտ դուրս եկավ, այո, ԱԺԲ-ն ճիշտ դուրս եկավ, ռուսները ճանապարհը փակողն էին, Ֆրանսիան բացողնա, շատ բարձ, իհարկե դա առանց հետևանքների չի անցնելու, միանգամից Նիկոլ Փաշինյանը հայտնվում է այն թագավորի, որ միամիտ երեխա նկատում է, ոնց թագավորը մեր կա, ու միանգամից բոլորի աչքերը բացվելու են, տեսնում, այո, թագավորը մեր կա, այդ ճիվաղը մեր կա, ճիվաղը մեր կա, ու իրան դրել է թագավորի տեղ, շատերն են միանգամից գալու այդ համոզման, արդեն ոչ մեկ չի ասի, դե լավ է, դրանք մենակ խոսում են, դեր չէ, կա ժողովրդի մեջ տարածվածը, եւ ես չեմ ուզում դամատ վիրավորել, մեղադրեմ ինչ որ մեկին, մարդիկ գործողություններ են ուզում տեսնեն, թող տեսնեն, եթե դա աստված իրականանա, թող տեսնեն, եւ թող բարի լինեն, դրանից հետո ասել, ոչ, դա միայն խոսքեր չի, այո, մեր ապագան, մեր ռազմական համագործակցությունները, տնտեսական, ռազմական, քաղաքական համագործակցությունները արևմուտքի հետ արդարացված են, արդարացված են, եւ այն խոսակցությունը արդյոք արևմուտքը պատրաստ է մեզ ռազմական օգնություն ցուցաբերել կամ ընդհանրապես օգնություն ցուցաբերել, այդ խոսքերը վերանում են, իսկ դուք հասկացեք ինչ է նշանակում տարածաշրջանում զինված կոնտինգենտ, դա նշանակում է ոչ մի կրակոց այլևս, ոչ մի անցակետի տեղադրում, ոչ մի բարձունքի գրավում, ինչպես անում էին իրենք ռուսները հետ համատեղ ադրբեջանցիները, այլևս չի լինելու, այլևս չի լինելու, իդեպ ասեմ, ես ամեն ինչին խանգարելու են, ամեն ինչ անելու են, ոչ իրականանա Արցախի եւ Հայաստանի իշխանությունները, ստեղ է խնդիրը հիմա այսօր մեր, որովհետեւ Ֆրանսիայի կողմից կա վճռականություն, գործողություն է հստակ, բայց նրանք ամեն դեպքում ինստիտուցիոնալ կարգուցներ են, նրանք սիրում են պետությունների ղեկավարների հետ այդ ամեն ինչը անել, իմ միակ մտահոգությունը, որ Հայաստանից այդ ամեն ինչին չխանգարեն, եւ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում, հա, եւ գետնի վրա, եւ հարաբերությունների մեջ, ես կարծում եմ Մակրոն արդեն ունի այդ դառը փորձը, երբ որ ինքը Հայաստանի վարչապետից ավելի Հայաստանի վարչապետը, մենք հիշում ենք, չէ՞, նախքին այդ հարաբերությունները, բանակցությունները, հայտարարությունները, իսկ Մակրոնը վերցել է իր վրա Հայաստանի իրական վարչապետի արդեն ֆունկցիան, եւ թույլ չի տա, որ հիմա եւս Հայաստանի իշխանությունները խանգարեն Ֆրանսիային Արցախը փրկելու, Արցախը փրկելու եւ դա որպես հետևանք Հայաստանը փրկելու գործին, որտեղ չկա Արցախ, չկա Հայաստան, թող նրան ինձ, ովքեր հավատում են, որ առանց Արցախ Հայաստան կա, դրանք չեմ ուզում ես վիրավորել, բայց իրանք վիրավորելու արժանի մարդիկ են, ոչ միայն համար, որ իրանք պատրաստ են ինձ հայրենակիցներին ուրանալ, այլև նրանք թույլ են տալ իրենց լինել այնքան տգետ, ոչ հասկանալ, որ առանց Արցախ Հայաստանը ուղղակի ֆիզիկապես չի կարողանա գոյանալ, եթե չեմ ասում, դա բարոյական կողմից, հա, նրանք չեմ ասում, որ նրանք թքած ունենան Երևանի վրա, թքած ունենան այսքան տարապանքի, այսքան նվիրումների վրա, երկրի վրա, ապագայի վրա, պետականության գաղափարի վրա, հա, մի խոսքով, ես կարծում եմ ապագա երկու օրերին, միջև է շաբաթվա վերջ, հույս ունեմ,
հստակեցվելու ամեն ինչ, Բեռնել հաստատելու ընտեղ եւ Ֆրանսիան հաստատելու է իր ներկայությունը։ Հաստատելու է իր ներկայությունը անպայման։ Այդ ժամանակվանից քաղաքական գործընթացները մի անգամից մի քանի անգամ ավելի արագ են ընթանալու եւ լրիվ ալուղությամբ, լրիվ ալուղությամբ։ Այնպես որ շատ ճիշտ ժամանակին էր ԱԺԲ-ն սկսեց իր փողոցային պայքարը շուրջ 24 ժամյա ազատության հրապարակում, այդ վրաների տեղադրումը, վրաների ճկները հավատան ենք ասում, բայց դրանք հավատան են, բայց այն վրանները չեն, որ ես բաները կառավարությունները, հա, այդպես սարսափում են։ Իդեպ, այսօրվա ոստիկանների առատությունը ինձ զվարճացրեց։ Եթե ասենք 2-3 հազար հոգի, հա, շատ չէին, 2-3 հազար հոգի, դա դիմաց կարարնում ասեն մի 5,000 զինվոր կանգնած, ոստիկան, տարբեր, այսինքն, չասեմ թիվ, աչքաչապով եմ ասում, առնվազն 2-3 անգամ ավելի շատ։ Եթե հաշվի առնենք, որ մասնակիցները կին, երեխա, տարեցներ էին, ասենք հաստատ իրենք ոչ մի վտանգ չէին ներկայացնում ոստիկանների համար, բայց Նիկոլի վախի հոտը, վախի հետևանքների հոտը աշխարհը բռնել է արդեն։ Եվ ինքը ամբողջ ինչ ունի, ինչքան ռեսուրս ունի, ավտոբուսներով, սենց շատեր էլ ամբողջ տարածաշրջանով մեկ, որ վախ ներշնչի ընդամենը։ Եվ իրեն հույս ներշնչի, որ ինքը իրավիճակը կառավարում է, ոչ ստահակ, դու իրավիճակը չես կարող կառավարել, քանի որ քո կառավարությունից դուրս է, քո լծակներից դուրս է, ամեն ինչ հիմա հենց հիմա որոշվում է Արցախում եւ Մաքի անվտանգության խորհրդում։ Դու այստեղ ոչ մեկն ես։ Իսկ երբ Ռուսաստանն էլ հասկացա, որ դու այլևս իրեն պետք ես եւ օգտակար չես, դու կբարձրես նավիչոկին եւ դու պետք է խնդրես, աղաչես, երազես, որ քեզ ոստիկաններդ, քո ոստիկաններդ գոնե ապահովեն, որ դու անվտանգ հասնես հայկական Նյուրնբերգի դալիճ։ Դու դեպի պետք է խնդրես դա։ Խնդրես ես այդ հազարավոր ոստիկաններին դու ուղարկել ես մեջտեմ, որոնք, գիտեմ, ես շփվում եմ բոլոր հետ, ես բան չունեմ, խնդիրներ չունեմ, ես պետք է ասեմ, որ ես ասի չէ, որ մարդկանց կարում եմ կարդամ, 10-10 հրակցիաները, 10-10 բոլորը մեր կողմից են ուղակի համազգեստով են կանացանդե, ասեմ ավելին, երեք կանաց ծառետակ խոսում են և որոշել էին գնալ հաց ուտելու։ Եվ ընկերներից մեկն ասեց, իրանը զանգենք թոգը, մյուսը ասեց, չէ, դա մի զանգի, դա Նիկոլա։ Դու հասկանում ես, դու ով ես, նույնիսկ քո ոստիկանների համար։ Դու մի մարդ ես, որին նույնիսկ չեն ուզում տանել իրանց հետ հաց ուտելու, որովհետև ինքը Նիկոլա։ Իրանք շատ մեղմ ասեցի, շատ մեղմ ասեցի, իհարկե, բայց սա էլ առաքին բանը։ Այնպես որ դու աջակից չունես ոչ ոստիկանների շրջանակում, ոչ քո տխմար, դավաճան, այլասերված փնտիներիդ, հա, առաջի զանգից, Նիկոլ, առաջի զանգից դուք իրար ծախելու եք, ես այդ օրը նայելու եմ, նստել եմ, պոպկորնով, գարիջրով, նայեմ, թե ոդդ ոչ ինչ ցուցմունքա տալիս իրար վրա, դու, Սաղ, Արարատ, այդ Արսեն, այդ Լենան, դու, այդ կրիսներով, այդ Արնետներով, թե դուք ինչ ոնց եք ցուցմունք տալիս իրար վրա, ոնց, ես այդ նայելու եմ, ու դա դու էլ գիտես, այնպես որ դու պիտի շուտ խնդրես, որ ոստիկանները ապահովեն քո գոնե Նյուրնբերգի դալիճ հասնելը։ Հակառակ դեպքում, Կալիգուլային նայի, Ներոնին նայի, իրան վերասել են իր մտերիմները, ժողովուրդը չի ասել, ժողովուրդը չի քո վտանգը, քո ստահակ միջավայրն է քո վտանգը, եւ դա լավ գիտես ինձանից, ենթադրում եմ, որ գիտես, եթե այդքան անուղեղ ես, այդ չգիտես, իհարկե դա քո խնդիրն է։ Ամեն դեպքում, ժողովուրդ ջան, ես լույսը տեսնում եմ, ես հաղթանակի հոտը զգում եմ, եվ տեսնում եմ դա, ես արդեն ասեցի, դա ոչ թե ամիսների, դա օրերի, մաքսիմում շաբաթի հարցը, մաքսիմում, ասում եմ, որ պահին ֆրանսական մեքենաները մտան Արցախ, այդ ժամանակվանից սկսում է հետաշվարկը, եւ Ղարաբաղյան կլանի, որ այսօր ժողովրդին պատանդապահում, եւ Նիկոլյան կլանի, եւ ընդհանրապես ռուսական գաղտնատերության վերջի զանգերն է լինելու։ Այնպես որ վճարականությամբ զինվեք, հավատացեք, որ ես ամեն ինչը լինելու է, եւ փախ Ֆրանսիային, որ բերեց հասցրեց այս հանգուցալուծմանը։ Հուսով եմ, ես ավեսեմ ավելին, վստահ եմ, որ կգնա միջև վերջ ես ամեն ինչը։ Այսօր համար հասկանում, լավ մնացեք։